Հիմնական մրցակիցները եւ ինչպես անցավ մրցակիցները։ Ինչ-որ շատ բան անցել։ Հիմնական մրցակիցները բոլորը ինչ-որ ցուցակ։ Պարոն Ցոլակյան համարում եք այն ֆավորիտ տեխնատուներից ովքեր շանսեր ունեն անցնելու, ինչ կարծիք ունեք այդ մասին։ Լավ կարծիք։ Ինչքան եք նախատում դեր շատ։ Շատ լավ։ Պարոն Ցոլակյան, այս ընդրաշավը տարբերվեց կարծես թե մյուս ընդրաշավներից։ Կասեք առանձնահատկությունը։ Հանգիստ էր, հա, բավականին Գյումրիում։ Թույլ հանգիստ էր։ Այսօր էլ հանգիստ ասին դարձել։ Պարոն Ցոլակյան, նոր պետք է ինչու՞ պետք է նորից քեզ ընտրի Շիրակտին։ Իրանց հարցը։ Բայց ըստ ձեզ։ Կամ մարդու կարող է ասել, մնացեք դիք ժողովի մնացեք հարցը։ Լավ։ Ինքան բան կլինի, որ չեմ կարող ասել։ Շատ են խնդիրները։ Ասացի կանոն ինչի է կդիարկե այսօր։ Երեխաների բաղվա, որ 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 բաղվա, որ